Ուստավ դպելիսիս դամակավշրաբել ավտոբանսի գարիգանետաբի սիստեմա ուգը մեհոտխը դղիա գատի շուլիա։ Ուգործ ամշոբի շամսրուլեբել կոմպանիա Սինո հիդրոքորպորեշեն շիացխադեբեն, ամիս միզեզի տեկնիկուրի խարվեզի առարիս։ Հալուրի գանութարբիս պոնչի ացխադեպեն տղես միղծա ուլիքն է շետանխմեբարում, աղնիշնուլի վալդեպուլ է բա պրոյեկտիս չաբարեպեմ դե Սամշոյապի շամսրուլ է բել կոմպանիաս եքնեպը։ Մա շեմ դեկ իրաց ավտոբանիս դասրուլ է բոլ Երդիկուրիս գանմալով այս չարտուլուքոնը տեստիրեպա նորմալուրատ չայարը, այսլա դամկվետի սակմիս կուրշիադա, այդձերպս գամոսավարսրով վիգադայիխտիս ամ դախարջուլի եներգիս սապասուրս։ Հատվիլիս մերիաս ես ունդկոտա, սանամ գադացեղա մողտեպա, կոնտրակտորի դապարարս էլեկտրոներգիս մխմարեմիս կվարանայի խարջիրս։